Վերջին օրերին Երևանի փողոցներում բազմաթիվ հիմնականում ռուս զբոսաշրջիկների կարելի է տեսնել։ Եղանակի տակացմանը զուգահեռ շատ ռուսաստանցիներ իրենց գարնանային հանգիստը հենց Հայաստանում են անցկացնում։ Ինչու հենց Հայաստան ընտրեցիք։ Շատ հետաքրքիր էր ձեր երկրի մեջ ընկղմվելն ու մարդկանց հետ ծանոթանալը։ Տուրիստական ընկերությունում եմ աշխատում, Հայաստանն այժմ ամենահայտնի ուղություններից մեկն է։ Եթե համեմատեք հետ խորհրդային այլ երկրների հետ, համաճարակային վիճակը ինչպիսին է այստեղ։ Դες մոտ քիչ թե շատ հանգիստ է, մարդկանց մոտ վախ չկա։ Մյուս երկրները փակ են, Թուրքիան, Վրաստանը, ընտրությունը շատ չէր, Հայաստան եկանք։ Շուկա մտանք, կյանքում չէի տեսել, որ այդպես ջերմ, քրոջ նման վերաբերվեն։ Ձեր վերաբերմունքը շատ ձգող է, քովիդի պատճառով ձեզ մոտ էլ է շատ բան տուժել, հանգստի վայրի ընտրությունը միանգամից Հայաստանի վրա է կանգնել։ Կորոնավիրուսային ու պատերազմական 2020-ից հետո ամենաշատը տուժած ոլորտներից մեկը զբոսաշրջություններ։ Նախորդ տարի զբոսաշրջային գործակալությունների գործունեության անկումը կազմել էր ավելի քան 85%։ 2021-ի առաջին եռամսյակի տվյալներն էլ գոհացնող չեն։ Հունվար, փետրվար, մարտ ամիսներին Հայաստան այցելած զբոսաշրջիկների թիվն ավելի քան 85,000 է։ Ասում է զբոսաշրջության կոմիտեի միջազգային համագործակցության վարչության պետի տեղակալ Անուշ Բաբայանը։ Ես ասեմ, որ այդքան էլ բարվոք չեն տվյալները, 86,524 այցելություն ենք ունեցել ներգնա, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ կազմել է, արձանագրվել է նվազում -72%, անցյալ տարի առաջ եռամսյակում եղել է 307,000 շուրջ։ Այո, առաջին ամիսներին մարտ ամսից մարտի կեսերից սահմանափակումներ են եղել, նոր ասենք դրանից հետո էլ չենք ունեցել որևիցե զբոսաշրջային այցելություններ։ Ըստ 2021-ի առաջին տվյալների, Հայաստան են գալիս հիմնականում Ռուսաստանից, Վրաստանից, Իրանից ու Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Զբոսաշրջիկների այցերի աճը ակնկալվում արդեն երկրորդ եռամսյակի ընթացքում։ Կարծում ենք, որ ոչ միայն աճ կապահովեն հինգ երկրները, որոնք նշեցի, այլ նաև այցելությունները կակտիվանա նաև ուրիշ երկրներից։ Անուշ Բաբայանի խոսքով 2021-ի ամբողջ ընթացքում 700,000 զբոսաշրջիկ ընդունելը հնարավոր կլինի դրական արդյունք համարել։ Նախակովիդյան 2019-ին Հայաստան գրեթե 2,000,000 տուրիստ էր եկել։ Զբոսաշրջության անկման մասին պարբերաբար ահազանգող Տուրիզմի ֆեդերացիայի նախագահ Մեխա Կապրեսյանն ասում է, պետք է անել ամենը ոլորտը պահպանելու համար։ Գտնում ենք, որ պետք է արագ պետություն մասնավոր բոլոր շահագրգիռ կողմերով նստել, արագ մշակել կարճաժամկետ իրականացվող ծրագիր կորոնավիրուսի և պատերազմի հետևանքների չեզոքացման և զարգացման, այսինքն այն հնարավորությունը տանք մասնավորին և ընդհանրապես ոլորտին, որ նախ թույլ չտանք կորցնել կարողությունները, թույլ չտանք ոլորտի փլուզումը և հնարավորություն տակ զարգանալու։ Ապրեսյանն ընդգծում է, ոլորտի զարգացման համար անհրաժեշտ է, որ Հայաստանը դուրս գա կորոնավիրուսի պատճառով կարմիր, այսինքն համաճարակային առումով վտանգավոր համարվող երկրների շարքից։ Այս շատ երկրներում և հատկապես մեր նպատակային և պոտենցիալ շուկաներում չգիտես ինչու կարմիր գցելու ենք դեռևս, այսինքն այն խորհուրդ չտրվող երկրների ցանկում ամեն ինչ պետք է անել և առողջապահության նախարարության բոլոր հարթակներով և միջազգային և անպայման մեր բոլոր դիվանագիտական ուղիներով և Թուրքի ամբողջ ներուժն օգտագործելով, մասնավոր հատվածի ողջ ներուժն օգտագործելով, այս բոլոր պետական մասնավորներից համագործակցությամբ ամեն ինչ անել մեզ այդ ցանկերից համար։ Հայաստան մուտք գործելու համար կորոնավիրուսի ՊՇՌ թեստի բացասական պատասխանի արկայությունը պարտադիր է։ Այժմ կառավարությունը դիտարկում է COVID-ի դեմ պատվաստված անձանց մուտքն առանց թեստի թույլ տալու տարբերակը։